Բարիօր, Նոր Հայաստան հեռուստաընկերության եթերը շարունակում է իրական լուրերի թողարկումը, տաղավարում առաջիկա օրերին կաշխատի Սիրա Կոհանյանը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը ընդունել է Միացյալ Նահանգների պետքարտուղարի տեղակալ Ռիչարդ Վերմային։ Վարչապետը կարևորել է Հայաստան Միացյալ Նահանգներ ռազմավարական երկխոսության հետևողական զարգացումն ու բազմավոլորդ համագործակցության խորացումը։ Նիկոլ Փաշինյանը նշել է, որ պարոն Վերմայի այցը կնպաստի երկկողմ հարաբերությունների օրակարգային հարցերի, ժողովրդավարության ամրապնդման և տնտեսական զորացման ամիտված ծրագրերին։ Ռիչարդ Վերմայը նշեշտել է Միացյալ Նահանգների պատրաստակամությունը ամրապնդելու համագործակցությունը Հայաստանի հետ տարբեր ուղություններով, այդ թվում տեղական մարմինների և համայնքների միջև, ինչպես նաև տնտեսության, կրթության և այլ ոլորտներում։ Հանդիպանը զրուցակիցները քննարկել են այս տարվա ապրիլի 5-ին Բրյուսելում կայացած Հայաստան-Եվրամիություն Միացյալ Նահանգներ բարձր մակարդակի հանդիպանը ձեռք բերված համաձայնությունների իրականացմանը վերաբերող հարցեր։ Մտքեր են փոխանակվել Հայաստան-Ադրբեջան խաղաղության պայմանագրի շուրջ քննարկումների, Հայաստանի և Ադրբեջանի միջև սահմանազատման գործընթացի խաղաղության խաչմերուկ նախագծի վերջերս կառավարության կողմից հաստատված Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված անձանց բնակարանային ապահովման ծրագրի իրականացման շուրջ։ Վերջինիս առնչությամբ վարչապետ Փաշինյանը կարևորել է միջազգային գործընկերների աջակցությունը։ Ֆրանսիա կատարած աշխատանքային այցի շրջանակում պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը հունիսի 18-ին շարունակել է շրջայցը Եվրոստորի միջազգային ցուցահանդեսի տաղավարներում, այս մասին տեղեկացնում են պաշտպանության նախարարությունից։ Նախարար Պապիկյանը հանդիպումներ է ունեցել ռազմաարդյունաբերական մի շարք ընկերությունների ներկայացուցիչների հետ, ձեռք են բերվել համաձայնություններ և ծրագրվել են պայմանագրեր։ Երևանում մեկնարկել է տեղական ժողովրդավարության հարցերին նվիրված Հայ-Ամերիկյան համաժողովը նման ձևաչափով առաջին անգամ անցկացվող այս համաժողովը մեկ հարկի տակ էր հավաքել տեղական ինքնակառավարման նահանգային և մարզային կառավարման մարմինների պաշտոնատար անձանց կարծիքներ փոխանակելու ժողովրդավարական հասարակարգում տեղական օղակի առաջնորդների դերի ու գործունեության վերաբերյալ։ Երևանում մեկնարկել է տեղական ժողովրդավարության հարցերին նվիրված Հայ-Ամերիկյան համաժողովը։ Նման ձևաչափով առաջին անգամ անցկացվող այս համաժողովը մեկ հարկի տակ էր հավաքել տեղական ինքնակառավարման, նահանգային և մարզային կառավարման մարմինների պաշտոնատար անձանց կարծիքներ փոխանակելու ժողովրդավարական հասարակարգում տեղական ուղղակի առաջնորդների դերի և գործունեության վերաբերյալ։ Ինչպես ավելի վաղ տեղեկացրել ենք, Հայաստանը ժամանել Միացյալ Նահանգների պետքարտուղարի կառավարման և ռեսուրսների հարցերով առաջին տեղակալ Ռիչարդ Վերման, ով Երևանում մասնակցել է Հայ-Ամերիկյան համաժողովին։ Հատկանշական է ընդգծել, որ նա Հայաստանում է առաջ մղելու Միացյալ Նահանգներ Հայաստան գործընկերության հիմնական նպատակները երկու երկրների համար ավելի լավ ապագայի ուղղությամբ աշխատելու համար։ Ժողովրդավարությանը նվիրված համաժողովին ներկա էր նաև Հանրապետության նախագահը, ով հանդես է եկել բացման խոսքով։ Պարագն Խաչատուրյանը Միացյալ Նահանգների պետքարտուղարի տեղակալ Ռիչարդ Վերմայի հետ հանդիպմանը նշել է, որ նրա այցելությունը կարևոր է ապակենտրոնացված գործակցության դերի բարձրացման համատեքստում։ Քննարկվել են Հայաստանի և Միացյալ Նահանգների միջև բազմաշերտ գործակցության հանդիպման հարցեր։ Երկուստեք շեշտվել է տարածաշրջանում բնականոն զարգացման համար կայուն և տևական խաղաղության հաստատման նշանակությունը։ Կարևորվել է երկու երկրի տեղական մարմինների և համայնքների միջև տարբեր ձևաչափերով գործակցության զարգացման ուղղված երկկողմ ջանքերի ներդրումը։ Այս այցը, լինելով իր ձևաչափով աննախադեպ, հատկապես նշանակալի է, որ տեղի ունենում Հայաստան-Ամերիկայի Միացյալ Նահանգներ երկկողմ հարաբերությունների մարզանագրված առաջընթացի այս ժամանակահատվածում։ Ընդամենը օրեր առաջ մենք յուրականացինք Հայաստան Միացյալ Նահանգների ռազմավարական երկխոսության ամփոփիչ նիստը։ Եզրափակիչ հանդիպման ընթացքում Հայաստանն ու Միացյալ Նահանգներն անդրադարձել են երկկողմ հարաբերությունների ամրապնդման ուղղությամբ առաջընթացին և ուրվագծել գալիք տարում կապերի խորացման տեսլականը, որը կձևակերպվի փոխմբռնման հուշագրով երկկողմ երկխոսության կարգավիճակը բարձրացնելով ռազմավարական գործընկերության։ Դրական են գնահատվել Հայաստանի համագործակցությունը ընթացիկ ժողովրդավարական բարեփոխումների ուղղությամբ, նշվել է Եվրոատլանտյան կառույցների և Արևմուտքի հետ ավելի սերտ համագործակցության Հայաստանի ձգտումները։ Համաժողովի բացման ժամանակ քաղաք, համայնք և նահանգ մարզնոր գործակցությունների ձևավորման իրենց մտադրությունների մասին հայտարարել են Մոնտանա նահանգի Հելենա քաղաքը և Լոռու մարզի Ստեփանավան համայնքը, Փենսիլվանիայի Սկրենտոն քաղաքը և Արմավիրի մարզի Արմավիր համայնքը, Միչիգանի նահանգը և Տավուշի մարզը։ Բացման նիստից հետո քննության առնվեցին տեղական մակարդակում ժողովրդավարության կառուցման հարցերը, համագործակցությունը քաղաքացիական հասարակության, ազատ մամուլի հետ, գործունեության թափանցիկության և հաշվետվողականության ապահովումը, ընտրական գործընթացների ապահովումը, ընդրազանգվածի ներգրավումը և այլն։ Ապակենտրոնացված համագործակցության այս ձևաչափերում կարևորում ենք քաղաքային և նահանգային կառավարման ոլորտում փորձի փոխանակումը,
ինստիտուցիոնալ կարողությունների զարգացումը, Հայաստանում ժողովրդավարության և օրենքի գերակայության ամբարապնդմանը շարունակական աջակցությունը, ինչպես նաև զբոսաշրջության և մշակութային ոլորտներում համագործակցության խորացումը։ Հաշվի առնելով Հայաստանում տեղեկատվական տեխնոլոգիաների և նորարարությունների ոլորտին հատկացվող հատուկ ուշադրությունը և արձանագրված առաջընթացը, մեծապես կարևորում եմ տեղեկատվական տեխնոլոգիաների և զբոսաշրջության ոլորտում համագործակցության զարգացումը և խորացումը, ինչը լրացուցիչ խթան կհանդիսանա մեր երկով օրակարգ առավել հագեցած և համապարփակ դարձնելու համար։ Տիկնակ և պարոնակ, ևս մեկ անգամ ողջունում եմ ձեզ Երևանում և հաջողություններ մաղթում ապա կենտրոնացված համագործակցության շրջանակներում քույր նահանգների և քույր քաղաքների միջև համագործակցության ամրապնդելու ձեր ջանքերին։ Շեշտենք, որ տեղի ունեցան քննարկումներ գործընկերության մասին հայտարարած զույգերի միջև, մտքեր փոխանակելու առաջիկա ամիսներին երեխոսության և համագործակցության խորացման հնարավոր ուղիների վերաբերյալ, ձևավորելու դինամիկ գործընկերություններ, որոնք կնպաստեն փոխադարձ ըմբռնման մեծացմանը, արդյունավետ կառավարմանը, տնտեսական զարգացմանը, խաղաղության ու բարեկեցությանը, իշխ, հայ և ամերիկացի ժողովուրդների։ Համաժողովի ընթացքում համագործակցության հուշագրեր են ծորագրվել Միացյալ Նահանգների Հելենա և Սկրոնտոն, Ստեփանավան և Արմավիր քաղաքների, ինչպես նաև Տավուշի մարզի և Միջի Չիգան նահանգի միջև։ Անդրանիկ Ավետիսյան, Սիրա Կուհանյան, Իրական լուրեր։ Հայկական ամենամեծ սթրիմինգային օնլայն կինոհարթակի Արմֆլիքսի կենտրոնական գրասենյակ եր այցելել Հանրապետության նախագահ Վահագն Խաչատուրյանը։ Ընկերության համասեփականատեր Ռոբերտ Օղլախչյանի հետ նախագահը շրջել է գրասենյակում, ծանոթացել աշխատակիցների հետ, իսկ մեզ հետ զրույցում անկեղծացել սեփական նախընտրության կինոժանրերի մասին։ Մանրամասները պատմում է Յուրա Վահանյանը։ Հանրապետության նախագահ Վահագն Խաչատուրյանն այցելեց հայկական ամենամեծ մեդիա պլատֆորմի Արմֆլիքսի կենտրոնական գրասենյակ, հայկական առաջին սթրիմինգային օնլայն կինոթատրոնի համասեփականատեր Ռոբերտ Օղլախչյանի ուղեկցությամբ նախագահը շրջեց նորաբաց գրասենյակում, զրուցեց աշխատակիցների հետ և ծանոթացավ կազմակերպության կողմից իրականացվող նախաձեռնություններին և նախագծերին։ Քանի որ նոր է, գիտեմ, որ նորարարություն է, գիտեմ նաև, որ բազմաժանր է լինելու և իրականում նաև հաշվերներում են հանգամանքը, որ ստեղծողները մեծ փորձ ունեն այս բնագավառում և նաև մեծ փորձ ոչ թե Հայաստանում, այդ դրսում կոնկրետ Ամերիկայի Միացյալ Նահանգներում և այս տարիների ընթացքում նաև համագործակցել են Հայաստանում այս բնագավառում բնագավառի ներկայացուցիչները և նաև այս բնագավառի մեջ են։ Վստահ եմ, որ այս նախաձեռնությունը իր հաջողությունը կունենա, ինձ համար ամենակարևորը և կարծում եմ բոլորիս համար ամենակարևորը, որպեսզի մենք նոր ձևով ներկայանանք, նոր ձևով մեր հասարակության ներկայանանք, նոր ձևով աշխարհին ներկայանանք, նոր ձևով ներկայանանք Սփյուռքին, նոր և իհարկե կատարյալ։ Արմֆլիքս հայկական սթրիմինգային մեդիա պլատֆորմի համասեփականատեր Ռոբերտ Օղլախչյանն ընդգծում է մի կարևորագույն կետ, որ Հանրապետության նախագահը ժամանակին եղել է Երևանի քաղաքապետը, բարձրագույն տեխնոլոգիաների և արդյունաբերության նախարարը, ինչպես նաև տնտեսագետ է, որից ելնելով կարող է հստակ գնահատականներ տալ մեդիա հարթակի գործունեությանը։ Եվ համար այնքան հաջել էր, որ այս բիզնեսը, որ մենք բացել ենք Սարգսյան եղբայրների հետ, իմ համար շատ կարևոր էր, որ նախական ներգա լիներ էստեղ, որ ինքը հենց սրա մասնագետ նաև, ինքը նաև այսօր ուզում է, որ Հայաստանում լրիվ ուրիշ երևույթ դառնա տեխնոլոգիական առաջընթացը։ Այդ ուղղությամբ ինքը շատ մեծ աշխատանքներ է տանում այսօր և պատկերացրեք, մոտ երկու ժամից ավել նստե զրուցել ենք։ Զրույցի ընթացքում նախագահ Խաչատուրյանը և Ռոբերտ Օղլախչյանը քննարկում ունեցան հայկական մեդիադաշտում այսպիսի մեծածավալ ներդրման կարևորության մասին։ Այս համատեքստում ընդգծվեց հայ հեռուստադիտողին մատուցվող մեդիա արտադրանքի որակն ու մատուցվող ծառայությունների մատչելիությունը։ Արմֆլիքսի համասեփականատերը մեզ հետ զրույցում ընդգծում է, որ իրենց արտադրանքը ոչ միայն հայալեզու մեդիա արտադրանքի շահառուների համար է, այլև հեռանկարներ կան աշխարհում սփռման ու օտարազգի հեռուստալսարանը գրավելու ուղղությամբ։ Սա կարող է մի հատ հարթակ դառնալ, որ համաշխարհային ոչ միայն հայությանը համախմբի, այլ նաև ստեղծի արդադրություն ունենա կոնտենտներ, որը հետաքրքրի ամբողջ աշխարհին, ոչ միայն աշխարհի հայությանը։
Նախագահ Խաչատուրյանը նշում է, որ որպես տնտեսագետ միշտ լավ է վերաբերվել նորաբաց բիզնեսներին եւ ընդգծում, չնայած Armflix-ը նորաբաց է, սակայն Սարգսյան եղբայրներն ու Ռոբերտ Օղլախչյանը բազմամյա փորձ ունեն մեդիա արտադրանքի ոլորտում։ Հետաքրքրվում ենք, կօգտագործի արդյոք Հայաստանի Հանրապետության նախագահը Armflix հավելվածն ու ինչ ժանրի ֆիլմեր կնախընտրի դիտել։ Նախագահն անկեղծանում է. Բարդ է ասել, որովհետև ես ամբողջական տենց ֆիլմեր չեմ նայում, բայց ավելի շատ հիմա գիտեք հակված եմ նայելու տենց ինչ պատմական, մի հատ նաև այս օրվա իրարկե խնդիրներին վերաբերող ֆիլմեր, մի քիչ քաղաքական բնույթ ունեցող ֆիլմեր, արկածային այդպիսի ժանր, թեկուզ մի ճշմարտություն էլ կա, երբ որ տանը թորինտներից հետս են լինում, ես ստիպված իրենց ճաշակով եմ առաջնորդում, որը շատ դեպքերում իմ ճաշակից չի համընկնում։ Հայաստանում եւ Ամերիկայի Միացյալ Նահանգներում մոտ 4000 աշխատակազմ է աշխատում Armflix-ի կոնտենտի համար՝ դերասաններ, ռեժիսորներ, պրոդյուսերներ եւ այլն, ասում է Ռոբերտ Օղլախչյանն ու նշում, որ որակյալ մեդիա արտադրանք ունենալու համար կարեւոր են Armflix-ում բաժանորդագրությունները, քանի որ շատերը կարող են այլ հարթակներում գտնել այս էքսկլյուզիվ մեդիա կոնտենտը, սակայն կինոհարթակի համասեփականատերը նրանց իր բնորոշումն ունի։ Կամ որոշակի հայկական կայքեր կամ որ մեր այս արտադրանքը ինչ որ մտնում Armflix-ի մեջ տեսնում եք, եթե իրանք դնում են, դա գողություն է, մեր այս չարճարանքը, մեր այս աշխատանքը գողանում իրենք դնում են, դուք չեք մտնում վճարում այդ $4 այդ 8 ցենտը, դպաստում եք այդ գողերին, մենք էլ չենք կարողանա երկուց այդ գողերի պատճառով շարունակել մեր գործունեությունը, և չգրանցվելու ձեր պատճառով կփակվի ես ամեն ինչ, գողերն կողանալու պատճառ ունենա։ Արդեն 2 ամիս գործող հայկական առաջին սթրիմինգային օնլայն կինոթատրոնն ամեն շաբաթ շատացնում է ներբեռնվող էպիզոդների քանակը։ Սեփականատերերը վստահ են, որ մինչև 2025 թվականի հունվարը Armflix-ում յուրաքանչյուր շաբաթ կտեղադրվի մոտ 500 էպիզոդ, որը հասանելի կլինի 1 բաժակ սուրճի գնով։ Յուրա Վահանյան, Գոր Ղազարյան, Տերենիկ Դանիելյան, Իրական Լուրեր։ Ճանապարհային ոստիկանության տուգանքը 50%-ով և մնացորդ գումարի համապատասխան կատարողական ծախսը վճարելու օրենքով նախատեսված արտոնությունից հարկադիր կատարման փուլում օգտվելու համար մնացել է գրեթե 20 օր։ Այն քաղաքացիներին, ովքեր ունեն մինչև ապրիլի 5-ը հարկադիր կատարման ներկայացված չվճարված ճանապարհային ոստիկանության տուգանք, շտապել և օգտվել արտոնությունից։ Միջազգային լրահոսը կներկայացնեմ դադարից հետո։ Մենք վերադարձանք և թողարկման այս հատվածում միջազգային անցուդարձից։ Ուկրաինական պատերազմին վերաբերող խաղաղության համաժողովի ներկա երկրների գերակշիռ մասը մոտ 80%-ը համաձայնություն են հայտնել, որ տարածքային ամբողջականությունն ու միջազգային իրավունքի այլ սկզբունքներ, ինչպես նաև ՄԱԿ-ի կանոնադրությունը պետք է հիմք հանդիսանա Ուկրաինայում պատերազմին վերջ դնելու համար։ Պուտինը բանակցությունների կոչ չի անում, այլ կոչ է անում հանձնվել։ Շվեյցարիայում հավաքված 101 երկրների և կազմակերպությունների ղեկավարներն ամփոփել են երկօրյա ժողովը, որի ընթացքում մասնակիցների մեծամասնությունը միասնաբար հանդես է եկել Ուկրաինայի նկատմամբ Կրեմլի սանձազերծած ագրեսիվ պատերազմի դեմ։ Ուկրաինայի նախագահ Վոլոդիմիր Զելենսկին կոչ է արել դիվանագիտական լուծում գտնել պատերազմին։ Այսօր այստեղ ենք հանուն դիվանագիտության, Ուկրաինան միշտ հավատացել է դիվանագիտության ուժին, պատերազմը մեր ընտրությունը չէ, սա Պուտինի ընտրությունն է, մենք կանենք ամեն ինչ, որպեսզի սկսենք շարժվել դեպի իրական խաղաղություն։ Ռուսաստանը, ինչպես հայտնի է, հրավիրված չէր համաժողովին, սակայն շվեյցարական հանդիպման նախորդին Պուտինը հրապարակավ պահանջեց, որ Ուկրաինան դուրս բերի իր զորամիավորումները այն շրջաններից, որոնք Մոսկվան այլևս համարում է իրենը, ինչպես նաև հրաժարվի ՆԱՏՕ-ին անդամակցելու նպատակից։ ԱՄՆ և համաժողովին մասնակցող այլ երկրների ներկայացիչներ այդ պահանջները որակեցին որպես վերջնագիր, ինչը վկայում է, որ Ռուսաստանը մտադիր չէ հասնել խաղաղության։ Նա բանակցությունների կոչ չի անում, այլ կոչ է անում հանձնվել։ Ամերիկան Ուկրաինայի կողքին է ոչ թե բարեգործությունից ելնելով, այլ որովհետև դա բխում է մեր ռազմավարական շահերից։ Մենք կանգնած ենք ավելի քան 90 երկրների պատվիրակությունների հետ, որոնք նույնպես ունեն ռազմավարական շահեր Ուկրաինայում արդար խաղաղության հասնելու հարցում։ Չինաստանը նույնպես չէր մասնակցել համաժողովին, ԱՄՆ ազգային անվտանգության խորհրդում Եվրոպայի հարցերով ավագ տնօրեն Մայքլ Կարպենտերի խոսքով, չմասնակցելով Պեկինը նպատակ ունի ի ցույց դնել իր աջակցությունը Ռուսաստանին, շարունակելով Կրեմլին առաքել բաղադրիչներ ռազմա արդյունաբերության համար։
Խոսում ենք այնպիսի բաղադրիչների մասին, ինչպիսիք են նիտրոցելյուլոզը, միկրոպրոցեսորները, օպտիկայի եւ այլ սարքավորումները, որոնք ուղղակիորեն օգտագործվում են ռուսական սպառազինության արտադրության համար եւ որն էլ կիրառվում է ոչ միայն Ուկրաինայում, այլև մեր եվրոպացի գործընկերների դեմ։ Կարևոր է հասկանալ, որ սա երկարաժամկետ վտանգ է եվրոպական անվտանգությանը։ Համաժողովին ներկա են նաև աֆրիկյան երկրների ղեկավարներ, որոնց Շվեյցարիա էր բերել ռուսական ագրեսիայի պատճառով ուկրաինական հացահատիկի առաքումների դադարումը, ինչ պարենային լուրջ խնդիրներ է ստեղծում աֆրիկյան ողջ մայրցամաքի համար։ Ելույթ ունենալով համաժողովի ավարտին Գանայի նախագահը հայտարարեց, թե Կրեմլի սանձազերծած պատերազմի հետևանքները զգացվում են նաև Եվրոպայից դուրս։ Consideration is given to the disruption. Աֆրիկան դարձել է հակամարտության ամենամեծ զոհը, հաշվի առնելով միջազգային առևտրի եւ մատակարարումների շղթաների խաթարումը, տեղի ունեցողը կործանարար ազդեցություն ունեցել մեր տնտեսությունների եւ կենսամակարդակի վրա, հանգեցնելով պարենային ապրանքների գնաճի։ Շվեյցարիայի համաժողովի մասնակիցների մեծ մասը ստորագրել է համաժողովի եզրափակիչ հայտարարությունը, թե որոշ երկրներ Հարավային Աֆրիկան, Բրազիլիան, Հնդկաստանը, Սաուդյան Արաբիան, Հայաստանն ու Արաբական Միացյալ Էմիրությունները ձեռնպահ են մնացել։ Ուկրաինայի ներկայացուցիչները հայտարարել են հաջորդ գագաթաժողովի նախապատրաստման մեկնարկի մասին, որը մտադիր են կազմակերպել մինչև ԱՄՆ նախագահական ընտրությունները այս նոյեմբերին։ Որոշ երկրներ հույս են հայտնել հաջորդ համաժողովին տեսնել Ռուսաստանի ներկայացուցիչներին։ Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։ Իսրայելի զինվորականները հայտնել են ցերեկային մարտերին դադարտալու մասին Գազա մարդասիրական լրացուցիչ օգնություն հասցնելու նպատակով։ Նման շարժը, սակայն, ընդհանուր բան չունի Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենի առաջարկած կրակի դադարեցման նախագծի հետ։ Իսրայելի ռազմուժը տեսանյութ է հրապարակել, թե ինչպես են իր հատուկ նշանակության ստորաբաժանումները Գազայում գրոհում ահաբեկչական ենթակառուցվածքները։ Ընդհանում է Իսրայել-Համաս հակամարտության 9-րդ ամիսը։ Իսրայելի ռազմուժը տեսանյութ է հրապարակել, թե ինչպես են իր հատուկ նշանակության ստորաբաժանումները Գազայում գրոհում ահաբեկչական ենթակառուցվածքները։ Իսրայել-Համաս հակամարտության 9-րդ ամիսն է։ Հիշեցնենք, մերձավոր արևելյան ներկայիս հակամարտությունը ծագեց, երբ անցած տարվա հոկտեմբերի 7-ին Համասը արյունալի գրոհ ձեռնարկեց հրեական պետության դեմ, սպանելով 1200 իսրայելցու, պատան տանելով մոտ 250-ին։ Այդ գրոհին հետևեցին իսրայելական ռազմուժի պատասխան գործողությունները, որոնց հետևանքով ըստ Պաղեստինյան կողմի Գազայում առ այսօր զոհվել է ավելի քան 37,000 հոգի։ Միավորված ազգերի կազմակերպությունը շարունակում է զգուշացնել Գազայում վերահաս աղետի ու սովի մասին։ Եթե առաքվող մարդասիրական օգնության ծավալները չավելանան, մարդկանց հասցնելով սնունդ, ջուր, մարելիք և դեղորայք։ Անցած կիրակի Իսրայելի պաշտպանության նախարարությունը հայտարարեց, թե ժամանակ առ ժամանակ դադարեցնելու է ցերեկային մարտերը Գազայի հատվածի հարավում, որի արդյունքում բեռնատարների հոսքը շրջան կաճի։ Մարդասիրական օգնություն ցուցաբերող խմբերն ամիսներ շարունակ պայքարում են աջակցության ծավալները մեծացնելու ուղղությամբ։ Ուշագրավ է, որ Իսրայելը հայտարարեց մարտավարական դադարի մասին Գազայի հարավում գտնվող Ռաֆա քաղաքի մոտ 8 զինվորների զոհվելու ֆոնին, ինչը նախորդ ամիսներին Համասի թերևս ամենից լուրջ ռազմական հաջողությունն էր։ Այնտեղ իսկական աղետ է, մարդիկ գիշերում են փողոցներում, ծովափին, լավագույն դեպքում ինչ-որ շապաստան ունեն, փողոցները վերածվել են կոյուղու։ We were driving through rivers of sewage. Ez khaysoyn. Միևնույն ժամանակ իսրայելցիները շարունակել են իրենց ամեն շաբաթյա բողոքի ակցիաները Բենյամին Նեթանյահուի գլխավորած կառավարության դեմ, կոչանելով դադարեցնել պատերազմն ու հասնել Համասի պատանդառածների ազատ արձակմանը։ Այս ամենի ֆոնին հունիսի 16-ին մեկնարկել է մահմեդականների գլխավոր տոներից մեկը, որը թուրքալեզու ժողովուրդներն անվանում են Կուրբան Բայրամ, և պաղեստինցիներից շատերը ստիպված են իրենց աղոթն առաստված ուղել ավերակների վրա։ Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։ 2021 թվականի հունվարի 6-ին Միացյալ Նահանգների կոնգրեսի շենքը, Կապիտոլիումը հարձակման ենթարկվեց նախին նախագահ Դոնալդ Թրամփի աջակիցների կողմից։ Թրամփը, հիշեցնենք, վիճարկում էր իր պարտությունը 2020 թվականի նախագահական ընտրություններում։ Միացյալ Նահանգների նախագահի հանրապետականների թեկնածու Դոնալդ Թրամփը ականհայտորեն զգտում է հոգուտ իրեն օգտագործել 2021 թվականի հունվարի 6-ին Կապիտոլիումում տեղի ունեցած բռնությունները։ Իր նախընտրական հավաքներից մեկը սկսել է Միացյալ Նահանգների կոնգրեսի շենքը գրոհած անձանց նվիրած երգով։
ԱՄՆ նախագահի հանրապետականների թեկնածու Դոնալդ Թրամփը ակնհայտորեն ձգտում է հոգուտ իրեն օգտագործել 2021 թվականի հունվարի 6-ին Կապիտոլիումում տեղի ունեցած բռնությունները։ Իր նախընտրական հավաքներից մեկը սկսել է ԱՄՆ կոնգրեսի շենքը գրաված անձանց նվիրված երգով։ You heard the hostages singing. Լսել եք պատանների երգը։ Նրանք հունվարի 6-ի պատաններն են։ Բազմությունը դրական էր արձագանքում, երբ Թրամփը բռնությունների հետևում կանգնածներին անվանում էր հայրենասերներ եւ պատաններ, ոչ թե հանցագործներ։ Ջո Բայդենի օրոք ամերիկացի հայրենասերները ձերբակալվում են եւ անասունների պես գերության մեջ պահվում։ Հունվարի 6-ի բանտային երգչախմբի հետ ձայնագրած երգում Թրամփը հավատարմության երթում է տալիս։ Հաղորդակցության գծով փորձագետ Ջենիֆեր Մերսիեկան ասում է. «Անհասկանալի է հավատարմության երթում տալ Կապիտոլիումի դեմ գրոհի մեջ մեղադրվողներին աջակցելու համար։ Կարծում եմ քննադատներն այս հարցում իրավացի են։ Իհարկե Դոնալդ Թրամփի արդարացումն այն է, թե այդ մարդիկ իսկական հայրենասերներ են»։ Նրանց հետ արդարացիորեն ենք վարվելու, իսկ եթե դա պահանջում է ներում, կներենք։ Բայդենն իր քարոզարշավում նույնպես սկսել է անդրադառնալ 21 թվականի հունվարի 6-ին տեղի ունեցածին, թե այն ինչ կատարվեց սպառնալիք էր ԱՄՆ ժողովրդավարությանը։ Նրանք խռովարարներ էին, ոչ թե հայրենասերներ։ Նրանք այնտեղ չէին, որ պահպանեն սահմանադրությունը, այլ որպեսզի կործանեն սահմանադրությունը։ Եթե Թրամփը վերընտրվի, ցանկանում են ներում շնորհել նրանց։ ԱՄՆ նախագահի խոսքով Թրամփի հարցակումը ժողովրդավարության նկատմամբ միայն անցյալի մաս չէ։ Նախկին նախագահը մտադիր է նույնն անել ապագայում։ Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։ Իսկ այժմ մարզաշխարհի նորություններից Ֆրանսիայի հավաքականի ավակ Կիլիան Մբապեն, բայց բաց կթողնի Գերմանիայում ընթացող Եվրո 2024-ի Խմբային փուլի մնացած երկու հանդիպումները հայտնում է Լա Ֆիգարոն 25-ամյա ֆուտբոլիստը Ավստրիայի հավաքականի հետ առաջին տուրի խաղի վերջնամասում մրցակցի խաղացողի հետ օդային պայքարում ստացել էր քթի կոտրվածք և տեղափոխվել հիվանդանոց։ Ավելի ուշ երկրագույների մարզչական շտաբը հայտնել է, որ Մբապեն չի վիրահատվի, բայց բաց կթողնի առաջիկա երկու տուրերը։ Եթե Ֆրանսիայի հավաքականը հաղթահարի խմբային փուլի արգելքը, ապա Մադրիդի Ռեալի նորեկը փլեյոֆում կխաղա հատուկ պատիրված պաշտպանից դիմակով։ Գերմանիայի հավաքականի գլխավոր մարզիչ Յուլիան Նագելսմանը Հունգարիայի դեմ Եվրո 2024-ի երկրորդ տուրի խաղում որոշել է ոչ մի փոփոխություն չկատարել մեկնարկային կազմում։ 36-ամյա մասնագետը գոհ է այն ֆուտբոլիստներից, որոնք Եվրո 2024-ի բացման խաղում 5-1 հաշվով առավելության հասան Շոտլանդիայի հավաքականի նկատմամբ։ Հիշեցնենք, որ Գերմանիայի հավաքականի կազմում դաշտ էին դուրս եկել Մանուել Նոյերը, Յուզուա Կիմիխը, Անտոնիո Ռոդիգերը, Ջոն Թանտան, Մաքսիմիլյան Միտելշտադը, Ռոբերտ Անդրիխը, Տոնի Կրոսը, Ջամալ Մուսիալան, Իլկայ Գյունդողանը, Ֆլորիան Վիրցը և Կայ Հավերցը։ Լա Լիգան պաշտոնապես հաստատել է հաջորդ մրցաշրջանի օրացույցը Իսպանիայի առաջնությունը կմեկնարկի օգոստոսի 15-ին, իսկ վերջին տուրը կկայանա 2025 թվականի մայիսի 25-ին։ Մադրիդի Ռեալի ու կատալոնական Բարսելոնայի միջև խաղերը նախատեսված են հոկտեմբերի 27-ին 11-րդ տուր Մադրիդ և մայիսի 11-ին 35-րդ տուր Բարսելոնա։ Իսկ վերջում եղանակի մասին։ Հունիսի 19-ին և 21-ից 23-ը կեսօրից հետո առանձին շրջաններում սպասվում է կարճատև, անձրև և ամպրոպ, հնարավոր է նաև կարկուտ, օդի ջերմաստիճանը էապես չի փոխվի։ Լուրերի համար այսքանը, հաջողություն։